Անցնող տարվա առաջին կիսամյակում Հարավկովկասյան երկաթուղիները 2.3 տասնորդական միլիարդ դրամի ներդրում են իրականացրել։ Դրանից 1.6 տասնորդական միլիարդ դրամ ուղղվել է ենթակառուցվածքներին, 700 միլիոն դրամը շարժակազմին։ Մենք ամբողջ ծավալով իրականացրել ենք նախատեսված բեռնափոխադրումներն ու ուղևորափոխադրումները։ Երկաթուղիները այժմ շատ պահանջված են։ Նախորդ տարում ձեռք բերված ուղևորատար նոր վագոններն օգտագործվում են շատ արդյունավետ։ Մեր ուղևորները շատ ակտիվ կերպով ձեռք են բերում ուղևորատոմսերն ու օգտվում մեր ծառայություններից։ Եվ իհարկե անցած մի քանի տարիներին ձեռք բերված էլեկտրական գնացքները նույնպես շատ պահանջված են։ Երթևեկում են Երասխ Երևան և Գյումրի Երևան երթուղիներով։ Ամռանը մեկնարկեց նաև դեպի Շորժա երթուղին։ Մոտ 1.5 միլիոն տոննայի հասնող բեռնափոխադրում 223.6 տասնորդական հազար տոննա բեռի արտահանում, իսկ նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համեմատ 21% աճել է նաև ուղևորափոխադրման ծավալը։ Մելնիկովի խոսքով ուղևորների թվի աճ գրանցվել է բոլոր ուղություններով, այժմ էլ աշխատանքներ են տարվում դեռևս առկա խնդիրների շտկման ուղղությամբ։ Մինչև տարեվերջ նախատեսվում է նաև ձեռք բերել մոտ 48 բեռնատար վագոն։ Հաջորդ երկու տարիներին ևս 90-ական վագոն կտեղափոխվի Հայաստան։ Սա կապված է շարժակազմի թարմացմամբ։ Նաև մենք ակնհայտորեն տեսնում ենք բեռնափոխադրումների ծավալների մեծացման, նախադրյալներ և հնարավորություններ։ Պլանավորում ենք նաև ձեռք բերել քաղաքացիների համար հարմարավետ նոր էլեկտրագնացք։ Հաշվի առնելով Բելարուսի և Հայաստանի միջև առևտրատնտեսական հարաբերությունների բարձր մակարդակը, մեզ համար շատ կարևոր են երկաթուղիների հետ կապված բոլոր բարեփոխումները, ասում է Հայաստանում Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկը։ Իր խոսքով այս առումով Բելարուսի Հանրապետությունը շատ սերտ կապ է պահպանում Հարավկովկասյան երկաթուղիների հետ։ Բոլոր երկրների, այդ թվում Բելարուսի համար երկաթուղիները մեծ նշանակություն ունեն և դա պատճառաբանված է։ Հայաստանի հետ ավտոմոբիլային կապը այս պահին հնարավոր է հաստատել միայն վրացական լարսի միջոցով։ Բացի ավտոմոբիլներից, մենք դիտարկում ենք առաջիկայում նաև երկաթուղային ճանապարհով Բելարուսիայից Հայաստան բեռնափոխադրման հնարավորությունը։ Միևնույն ժամանակ մենք մատակարարում ենք անդրաժեշտ ձարքավորումներ երկաթուղիների համար։ Չնայած ոլորտում առկա մարտահրավերներին ու խնդիրներին, աշխատանքներն ամբողջությամբ կենտրոնացվում են դրանց լուծման ուղղությամբ, ասում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը։ Շնորհիվ երկաթուղիների անձնուրաց աշխատանքի, շոշափելի տեմպերով զարգանում են ենթակառուցվածքները, անընդհատ բարելավվում է ծառայությունների որակը, ավելանում է ուղևորափոխադրումների ծավալը։ Համոզված եմ, որ առաջընթացը այդպես էլ կշարունակվի։ Թույլ տվեք առանձնատուր շնորհավոր եմ երկաթուղիների ավագ սերնդին, ոլորտի վետերաններին, ում ցուցաբերած բարձր պրոֆեսիոնալիզմի, դիմացկունության և նվիրումի շնորհիվ Հայաստանում շարունակում է զարգանալ երկաթուղային տրանսպորտը։ Այժմ արդեն վրացական ու ռուսական երկաթուղիների օպերատորների հետ համատեղ իրականացվում է սակագնային ձևավորման ճկուն քաղաքականություն, իրականացվում է նաև բեռների փոխադրման զեղչեր։